Շնորհակալքի հաջորդ հարցը թիվ 6-րդ հարցն է, դուք եք զեկուցում, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, թիվ 6-րդ հարցը վերաբերում է ընտանեկան օրենսգրքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծին, գաղափարը որն է, այն որ այսօր ընտանեկան օրենսգիրքը հնարավորություն է տալիս անձանց ամուսնալուծվել փոխադարձ համաձայնությամբ ոչ միայն քաղաք մարմնում, այլ նաև դատարանում, եւ դատավորն էլ պարտավորված է մեկ ամսվա ընթացքում կազմակերպել ամուսնալուծությունը, այսինքն դատարանը այստեղ արդարադատություն չի իրականացնում եւ նույն ժամանակ ծանրաբեռնվում է, որովհետեւ այդ հարցը պետք է կազմակերպվի մեկ ամսյա ընթացքում։ Մենք առաջարկում ենք փոփոխություն կատարել ընտանեկան օրենսդրության մեջ եւ սահմանել, որ փոխադարձ համաձայնությամբ անձինք կարող են դատական կարգով ամուսնալուծվել միայն այն դեպքում, եթե ամուսնալուծության հետ մեկտեղ ներկայացնում են նաեւ պահանջներ երեխայի խնամքի վերաբերյալ, ալիմենտի վերաբերյալ կամ համատեղ գույքի բաժանման վերաբերյալ, եւ միայն այդ դեպքում դատարանը հանձնան առնի այդ գործի քննությանը։ Մնացած դեպքում իրենք արդեն իրենց ամուսնալուծությունը փոխադարձ համաձայնությամբ կազմակերպեն քաղաքացիական կառուցման ակտերի գրանցման մարմիններում։ Վիճակագրության արմավտիկ Ընդհանդելյաններ խնդրել վիճակագրություն, կարճ ասեմ, որ 15-16-17 թվականներին դատարաններում ընդհանուր ամուսնալուծությունների թիվը կազմել է մոտավորապես 1430, որոնցից փոխադարձ համաձայնությամբ ամուսնալուծությունները եղել են 400-ը 15-16-17 թվականներ, ամեն տարի մոտ 400 ամուսնալուծություն է, այսինքն մենք դատարաններին միջինը տարեկան 400 գործից ազատում ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, ես որքան որ տեղյակ եմ, հիմա էլ կա ընթացակարգ, եթե վեճի առարկա չկա եւ կա փոխադարձ համաձայնություն, ամուսիններ կարող են ամուսնալուծվել ոչ դատական կարգով։ Հիմա հստակեցնեն այս նախագծը, որպեսզի հստակեցնենք, սահմանափակվում է նրանց հնարավորությունը դատարան գնալ առհասարակ եւ ուղղում ենք այլ, շատ լավ։ Կան հնչացի վերաբերյալ կարծիքներ, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, իսկ կա մոտավոր հաշվարկ, թե ֆինանսական որքան խնայողություն սա կառաջացնի, թե նման բան տարբերս չի աշխարհում։ Շատ ճիշտ ասած շատ բարդ է, որովհետեւ այսօր մենք հաշվարկ չունենք, թե կոնկրետ գործի վրա պետությունը ինչքան գումար է ծախսում դատական համակարգի վրա։ Լավ, եթե այլ կարծիքներ եւ հարցեր չկան, հարցը դնենք քվեարկության, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Դեմ չունենք, անցնենք օրակարգի հաջորդ հարցի։